Սևծովյան տնտեսական համագործակցության խորհրդարանական վեհաժողովի շրջանակում Անկարայում է Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը։ Ազգային ժողովի նախագահը ելույթ է ունեցել վեհաժողովի 30-ամյակին նվիրված խորհրդարանների նախագահների գագաթնաժողովում։ Սևծովյան տնտեսական համագործակցության տարածաշրջանում մենք շարունակում ենք բախվել անվտանգության լուրջ մարտահրավերների։ Լեռնային Ղարաբաղում 2020 թվականի աշնանը տեղի ունեցած 44-օրյա պատերազմը, Ուկրաինայում շարունակվող պատերազմը լուրջ աշխարհակահաղական հետևանքներ ունեն ընդհանուր անվտանգության ճարտարապետության համար։ 2021 թվականին, այնուհետև 2022 թվականին սեպտեմբերին Ադրբեջանը ձեռնարկեց հերթական չհրահրված ռազմական ագրեսիան Հայաստանի արևելյան և հարև-արևելյան սահմանների երկայնքով, ներխուժելով և գրավելով մեր ինքնիշխան տարածքները։ Այս պահին արդեն շուրջ 5 ամիսը Ադրբեջանը կոպտորեն խախտելով 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության դրույթները, արգելափակել է Ռուսաստանի Դաշնության խաղապահների պատասխանատվության հատվածում գտնվող Լաչինի միջանցքը, Լեռնային Ղարաբաղի կյանքի միակ ճանապարհը, ինչը հանգեցրել է հումանիտար ճգնաժամի։ Ապրիլի 23-ին Ադրբեջանը անօրինական անցակետ է տեղադրել Լաչինի միջանցքի սկզբնամասում։ Չնայած ադրբեջանական կողմը պնդում է, որ միջանցքը բաց է, այն փաստացի շարունակում է փակ մնալ ազատ երթևեկության համար։ Ճգնաժամը ունեցել է լայն միջազգային արձագանք։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը, ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանը, Լաչինի միջանցքի ապաշրջափակման վերաբերյալ որոշումներ են կայացել, որոնք արհամարվել են պաշտոնական Բաքվի կողմից։ Պատերազմի ավարտից անցել է 2.5 տարի, իսկ Ադրբեջանը առ այսօր առնվազն 33 ռազմագերի է պատանդ պահում։ Հայաստանի դեմ ագրեսիայի գիրառումից ստեղծվող իրավիճակը չի կարող հիմք դառնալ կայուն տևական խաղաղության համար։ Հայաստանն իր արտաքին քաղաքականության մեջ վերահաստատել է բարեդրացական հարաբերությունների և փոխշահավետ համագործակցության սկզբունքները։ Մենք տարածքային պահանջներ չունենք մեր հարևանների նկատմամբ և ակնկալում ենք, որ մեր հարևանները նույնպես կառաջնորդվեն այս սկզբունքով։ 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում տեղի ունեցած քարակողմ հանդիպման ժամանակ Ֆրանսիայի նախագահի և Եվրոպայի խորհրդի նախագահի մասնակցությամբ Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարները հաստատել են իրենց հանձնարարությունը ՄԱԿ-ի կանոնադրությանը և 1991 թվականի Ալմաթայի հռչակագրին, որոնց միջոցով երկու կողմերին էլ ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը։ Գործընկերներ, այս օրերին Վաշինգտոնում Միացյալ Նահանգների պետ քարտուղարի նախաձեռնությամբ ընթանում է Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների պատվիրակությունների բանակցությունները։ Քննարկման առարկա են տարածաշրջանում ստեղծված անվտանգային իրավիճակը, Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացային վերաբերող հարցերը։ Կարծում եմ, սա դրական զարգացում է, և ես հաջողություն եմ մաղթում դիվանագետներին։